Ձախարութի երկերը Արցախում շատ են լսում։ Նրա ազգագրական ժողովրդական ու պարային կատարումները սիրված են ու սպասված, իսկ մենահամերգը, որը ինչ-ինչ պատճառներով դեռ չի կայացել, արցախցիներին էլ ավելի է կապում նրա երկարվեստին։ Աշխարհի տարբեր անկյուններում ունեցած մենահամերգներից ամենակարևորին, արցախյան մենահամերգին, երգիչը ամենաշատն է սպասում։ Երազանքի ու երաժշտության ուժով երգչի խոստովանությունն է, ինչպես հայտնի երգում է ասվում. «Տարիները անցան ու էլ չենք լինի 20 տարեկան»։ Ու հանկարծ աշնան քամուց նրա աչքերը կորոնեն երևանյան երիտասարդ օրերի ու սփյուռքյան տարիների հուշեր։ Պոետի բարերով իր կյանքը երկարացրած երգիչը ուզում է շնորհակալ լինել ու նույնիսկ ապրելով առանց սիրելիի արևի, հավատում է, որ բացվելու են առավոտները լույս քաղաքի վրա։ Բարև ձեզ, պարոն Փամբուկչյան։ Ոչինչ։ Արցախի հանրայինի համար սա շատ սպասված հանդիպում է, որովհետև Ձախարութը վերջապես արցախցիների տանն է հյուրընկալված, երկար սպասված տարիների, օրերի, ձեր երգերը երգելու այդ տրամադրությունը մենք այսօր պիտի հաղորդենք արցախցիներին։ Միան ձեզ համար է դա սպասված։ Ես քանի տարի եմ սպասում եմ, շատ աջելի է, շատ լավ է, բայց ինձ որ ասում են, որտեղ ներդես երգել, ասում աշխարհի ամեն անկյունում երգել եմ, բայց որտեղ որ ամենակարևորն է, որ ես պետք է երգեի, չեմ եղել։ Ես չեմ եղել Արցախում և հավատացեք, ես սպասում եմ այդ հանդիպմանը, որովհետև գիտեմ ինչ երգասեր ժողովուրդ կա Արցախում։ Այդ տարիների ընթացքին ես դա զգացել եմ, թե ինչպես են վերաբերվում Արցախ ժողովուրդը իմ երկերի հանդեպ։ Եթե հիշողության մեջ այսպես փորձեմ վերլուծել, պարոն Փամբուկչյան, կհիշեմ հատկապես մտքիս կգա եւ բոլոր արցախցիների մտքին կլինի Ջան Ֆիդայի երգը, որ արցախյան ազատագրական պայքարի ժամանակ այդ երգը ամենուր էր մեր ականջներին էր եւ ոգեշնչում էր մեր ազատամարտիկներին։ Ոչ մի երգ այդյանը չունի իշխան ազատագրական հայրենասիրական երգերը, դա այդ երգերից մեկն էր, որ համակավճի ժամանակի շնչին և ձայնագրեցինք, միայն դա չէ, ուրիշ շատ երգեր կան, որ ես երգել եմ, ես հիշում եմ, մի երգ ձայնագրեցինք մենք Ռուբեն Ախվերդյանի, դե հեռացան տղերքը ու կորաներ ու կարմիր կակաշները, ներկել են դաշտերը, ես հիշում եմ այդ երգը, որ ձայնագրվեց, զանգեր էին գալիս ինձ Արցախից, ու ասում էին, այդ երգով մենք գնում ենք մարտի ու ամենաթեժ, ամենաուժեղ կրակակետերն էին կրակում, ուզում եմ ասել, երգը շատ մեծ ուժ ունի։ Իհարկե այսօր Ռուբեն Հախվերդյանը քաղաքական դաշտում ակտիվ է, բայց Հարութ Փամբուկչյանը իր քաղաքականությամբ շարունակում է աշխատել, դա ձեր երգն է, ձեր քաղաքականությունը։ Իհարկե ամեն մարդ յուրովի ընկալում, բայց դե գիտեք ինձ որ հարցում են, դու կուսակցական եք, ասում եմ այո, կուսակցական եմ, միանգամից բանդի ուզում են անպայմանի ուզում են իմանալ, այո, ասում եմ ես պատմում եմ երկի կուսակցությանը, ամեն հարցերը փոխում են միանգամից։ Իսկ ինչու ձախ, ձախլիկ լինելու պատճառով, թե իսկապես այն ժամանակ ձեր երգերը հեղափոխական էին։ Պարոն, դուք Ձախակողոբյան եք, ասում ի՞նչ, դա ասում եմ, չէ, բա մի հատ ժուռնալիստ էին ասեց, դուք Ձախորդ Հարութն եք։ Այ տարբերակը չի լսել այդ, գիտեք ինչ է, ասում ոչ, պատճառը դա է, որ ես Ձախսերկով եմ նվագում, Ձախլիկ գիտարը Ձախսերկով եմ նվագում, սկզբներով երբ որ պատան էի, ամաչում էի, ինչպես կարելի է գիտարը վերցնել ու թարս նվագել, բայց հետո անդրադարձա, երբ որ մի քիչ սենտիմենտալ դարձա, 21 տարեկան, տեսա որ աշխարհում չկա Ձախսերկով նվագողներ, մի երկու երեք հոգեին, մեկը Փոլ Մաքարտին Բիթլզների, մյուսն էր Ջիմի Հենդրիքսը, միայն այդ երկու մեծանուն երաժիշտներն էին Ձախյունով, ասի Հարութ, մի քիչ մի ամաչի, այդ ժամանակ սա գիտար արդեն Ձախսերկով գալ առաջ, նույնիսկ բացառիկություն էր, սա հպարտանալ դրան, ես ֆիս միջավ վիմա Ձախլիկ եմ, այսինքն հեղափոխական ոչինչ չկա, ոչ մի, մտածում եմ ավելի լավ է քաղաքագետը զբաղվի քաղաքականությամբ, ոչ թե ես, բայց իհարկե ժողովրդի հետ կապված որևէ մի առիթ ինձ ուզում է, փորձում եմ չարտահայտել, որովհետև մարդիկ կարող է խոսքը ուրիշ ձևի վերցնեն կամ միտումնավոր փոխեն, բայց ամեն պարագային ես այստեղ եմ, ապրում եմ իմ ժողովրդով, ապրում եմ
Արցախով, ապրում եմ հայրենիքով, ապրում եմ Սփյուռքով։ Իսկ երբ եք որոշելու վերջնականապես վերադառնալ հայրենիք։ Ես ստեղ եմ ծնվել, մեծացել, բայց ապրել եմ Սփյուռքում 75 թվականից։ Եվ ամեն մի ուրախ առիթով մեզ ուրախացել ենք ամբողջ Սփյուռքով, մեկ կամ տխուր առիթներով տխել ենք ամբողջ Սփյուռքով, երբ որ մի բանը պետք եղել հայրենիքին, ամբողջ Սփյուռքը կանգնած է եղել։ Բայց ես վերջին տարիներին շատ եմ գալիս, կարծես երևի գիտեք ինչ է, երբ որ տարիքդ մի տեղ է հասնում, ավելի շատ է սկսում կապվել։ Ես տարվա մեջ 10-15 անգամ լինում եմ էստեղ, և իմ արմատները պատմական Հայաստանից են գալիս, հայրս Զեյթունցի է եղել, մայրս Տիգրանագերցի, ամուսնացել են Լիբանանում, և 46 թվականի ներգաղթել են հայրենիք, և ես ծնվել եմ Երևանում, կապված եմ եղել բժշկական թային առիթով, էլ արմատներս էստեղից են, և իմ հասկացողությամբ Սփյուռք գոյություն չունի առանց հայրենիքի, ճակատագրի բերմամբ հայտնվել եմ Միացյալ Նահանգներում, բայց ապրում եմ այս երկրով, այս հողով, այս երկրով։ Ես գիտեմ, որ հուշերից մեկում պատմել եք ավելի ճիշտ, որ ձեր հայրը և մայրը երգում էին, այսինքն արմատներով, այդպես գեներով է ձեզ փոխանցվել երգելու այդ շնորը, տաղանդը։ Գիտեք ինչ, հայրը սարսափելի ռոմանտիկ բանաստեղծություններ կարդար Աստլիքյարամ 2-3 ժամ, ընգիր գիտեր ու այդ ժամանակները ու շատ էր սիրում երաժշտություն, իսկ մայրս երգում էր բուսանական, աշուվական, Շերամ, Ջիվանի, ձախորդորներ երգում, և մայրս ինձ երգերով ակնացել էր, ճամպորդ եմ, ճամպիտ հում, հիանալի երգում էր, և ես նույնիսկ հիշում եմ, որ ինձ կնացնում էր ինքը երգով, և նա երգեր կան, որ ես երգում եմ, հետո անդրադարձավ, որ ես երգում եմ այն ելևէջներով, ինչ որ մայրիս է երգում։ Մանկական հիշողության նման հզոր հիշողություն չկա որևէ մի տեղ։ Հարես և մայրս մի գործարանում են աշխատել Լիբանանում, լսելով, որ կողքի սենյակից մի հատ աղջկա ձայնով և այդ ձայնին սիրարվել է և ամուսնացել են այդ ձևի։ Այդպես սիրո պատմություն է։ Սիրո պտուղ եմ։ Եվ այդ մեղեդային սիրո մանկության, պատանեկության մեջ իհարկե երաժշտության աշխարհը պիտի բացահայտեք։ Իսկ սկզբանե պարզ էր, որ պիտի երգեիք ու պիտի զբաղվեք երաժշտությամբ։ Ես սիրել եմ կերպարվեստը, փոքր տարիքից նկարում էի։ Նկարում էի բանում դասարանում կավիճ, ինչ մեծ կտոր կավիճ գտնում էի, և նստարանի վրա, սեղանի վրա, այդ կավիճով սկսում էի քանդակել մարդու գլուխ բաներ, քանդակում էի, և դասընկար տեսնում էր այդ տղայը, ասում էլի քանդակագրությամբ էի զբաղվում։ Եվ պատահական չէ, որ ես ընդունվեցի Թելեմեզյան Եղարվից ուսումնարանը, քանդակի բաժինը ավարտեցի, կարամ ասեմ բավականին լավ արդյունքներով, բայց դե ճակատագիրը, չգիտես, մարդուն տանում է տարբեր ուղություններով, բայց միևնույն ժամանակ, ասում եմ, երգը մեջ կար նստած էր, և իմ այս երգի այս ծնունդի ժամանակաշրջանը համընկավ համաշխարհային ռաքենռոլի հետ, 62-63 թվականներ, Բիթլզ, Ռոլինգ Սթոունս, ծաղկուն շրջաններ, անհատ երգիչներից, Թոմ Ջոնս, Միացյալ Նահանգներից, Սինատրա, այսինքն Ռեյ Չարլզ, կլասիկներին լսել ու սովորել, եթե սովորում։ Խորթային այդ վարակույրը թույլ էր տալիս լսել այդ անուններին։ Մի հատ ռադիոընթերցի ուներ հերս, սենց փոքր կարճալիկով, սենց ստուրմի ականջը սնում էի հազիվ, այդ ժամանակ խորթային ժամանակաշրջաններ, և իրենք չգիտեմ ինչերով այդ ձայները փորձում էին աղավաղել, և արգելափակել, այո, բայց որսում էինք, կբաց ամեն մի բառը, և տենց ես ծնվեցի երաժշտությամբ, ինչպես նաև եվրոպական երաժշտությունից շանսոն, ֆրանսիական երգեր, Էդիթ Պիաֆ, Իվ Մոնտան, Ժակ Տրենեյ, Մարկարյան այն ժամանակ, Մարկարյան, ինչպես Մարկարյան, Ազնավորը ակամա դարձավ իմ ուսուցիչը, ինչ փորձում էի սովորել, կպած ռադիո ընդունիչին, մինչև առավոտյամը 3-4, իսկ առավոտ գնում էի դպրոց, նստարանի վրա քնում էի, և դրանք դարձան իմ ուսուցիչները երգի մեջ, չմոռանամ ասել, միևնույն ժամանակ լսում էի
ժողովրդական երգերը մեր աշխարհական գուսանական բարի պետականը կար երկի բարի անսամբլը կար հետո Արցախից կար Արև Բաղդասարյանը որ հրաշալի պարում է շուշեցի Արև Բաղդասարյանը պարում երգում է ֆոլկլոր դրանք էի լսում բարի պետականից Լուսի Քոշյան կար հրաշալի երգում է դրանք էի լսում եւ իմ հասակակիցները ասում էին ես ինչ ես լսում դու լսում ես հայը հայկական երաժշտությունը ես միջանալով թերապետում եմ մի քանի գործիքների գիտար ժողգործիքներից ուդը վերջում հունական գործիքներից կար բուզուկին հետո կար սազը որ օգտագործում էր մի քին արևելքի բոլոր ժողովուրդները հայությունից բռնած ինչը քեմանին կար որ ջիվանը դրանք որը շապով ինձ թերապետում էր որը օգնում էր ինձ հասկանալ եւ այս բոլորի ընդհանուրը իրար մեջ սինթեզելով բանելով երբ որ եկանք միացելնանքներ արդեն այդ դպրոցը այդ շկոլան արդեն ես ունեի եւ կարծում եմ դա է պատճառը որ ձեր ձայնը եւ ձեր արվեստը շփոթել ոչ մեկի հետ անհնար է պարոն Փամբուկյան այդու հանդերձ մենք այն հատվածում ենք որտեղ հենց 60-ականերին Երևանյան բեմն էր եւ երևանցիները գալիս էին վայելու երիտասարդական այդ խենթ երաժշտությունը Եվ մենք հենց այդ բեմի վրա ենք այս պահին նստած եւ Երևանյան աշունը մեզ թույլ է տալիս վայելել։ Մենք նստած ենք բեմեր առաջ ռեստորանում։ Մապլավոկում ենք Արագաստո, այո, հայտնի վայրն է Երևանյան։ Հիմա իհարկե գեղեցկացելը, բայց այն ժամանակ իր շինությամբ կապիտալի մոդեռն եւ դիրքը գեղեցիկ եւ համետներ են քաղաքապետարանը համետներ էր կազմակերպում։ Այդ ժամանակ մենք կոչվում ենք Նորարիշի կուլտուրայի տան Երևանի վոկալ գործիքային անսամբլներ եւ մենք այստեղ համերներ ենք տալիս երտած արդեն հավաքվում էր այդ ժամանակ մենք նվագում էինք Rolling Stones, Deep Purple, Beatles, rock and roll ենք նվագում եւ մի քանի հայկական երգեր մոդեռն ձևի դրանց եւ այստեղ ջալություններ հավաքվում այդ լսում էր եւ դառնում էր Woodstock-ի նման մի ես ուզում եմ ասեմ շատ դա հանգնում էր մեր պատանեկության տարիներին 18-19 տարեկան ժամանակ 20-21 տարեկան այդ ժամանակ այսինքն մեր կրակուց ժամանակներն էր ենթուզիազմով լեցուն ամեն մի փոքր երևույթը ուզում էր մեզ ապրում ենք այս համաշխարհային ռոք ըն ռոլով գրականությամբ կինոյով կինոն ծաղկում ժամանակաշրջան երբ եվրոպական կինոն ամերիկյան ուզում ասել սա այն քաղաքն է որ միշտ երաժուրտ եւ միշտ ապրել եւ հրապուրվել է արվեստի որևիցե մի երևույթով լինի կերպարվեստ լինի կինո լինի քանդակություն նկարչություն ու երգ ու ես ծնվել եմ այդ մտնոլորտում պարոն Փամբուկյան այն պատմում եք երիտասարդ տարիների մասին ակամայից նորից մտքի սականջիս էլ չենք լինի 20 տարեկան երգը երգելիս Ես ցավեցնում է թե ինչ որ առումով հարստացնում է որևէ մի երևույթ արվեստի մեջ կամ նամանավանդ երկի մեջ պիտի ազդեցություն ունենաս որևիցե մեկից դա բացառում է չես կարող ոչ դες բան չկա եսի իմնա ես եմ արևան հսկալ ազդեցությունը ամենամեծերը իր ժամանակ մը հսկաները նորից ինչ որ մեկից ազդեցություն են ունեցել ազնավորը ինձ համար չափանիշ է եղել շատ եմ սովորել իրանից առաջ անգամ ես լսեցի իրանից եղունքով ժամավենտան երգը երեք դեռ մենք 20 տարեկան էինք սկսեց ուղիղ աշխատել, որ մեր ժողովրդի մի հատ մի երգ է պետք, նույն ձևի մի երգ, բայց այդ ժամանակ ուտալեզները այնքան տարածված չէին, ինչպես այսօր է։ Բայց իմ երկրորդ լեզուն ֆրանսերենն աղել, որ սորում էի դպրոցում, սենց մի հատ երգ է պետք մեզ։ Եվ մի հատ մելոզիա կտա, այդ երգի երաժշտությունը միջալես ասեմ, որ հունական երաժշտություն է, երգ է մի հունական։ Եվ իմ ընկերոջս մեր խմբի բաս գիտարիստը ավարտությունը իրան ասի, «Աղջան, սենց մի հատ երգ է պետք»։ Ասեց, «Ինչ երգ»։ Ինքը բառերը գրում էր, բան։ Ասի, «Ես քեզի մի հատ նյութամ դու մտածի այդ ուղությամբ»։ Ասեց, «Ասա»։ Ասի, «Օրինակ, սենց մի առաջի տողը, մենք չենք լինի 20 տարեկան»։ Ասեց, «Լավ»։ Ու այդ երաժշտության վրա նստած ընդդած միշտ երգը, միշտ օրը Պատրաստ գրասվելից եւ հաջորդ օրը մենք մտանք ձայնագրության։ Երկը այնտեղ ծնվեց։ Միանգամից դառավ մեգահիթ։ Բեն բարձրացանք համերգ ունենք Լոս Անջելեսում։ Եվ Աշիկ Ժորժյան նոր երգ եմ երգելու դիս համար եւ սկսեց երաժշտությունը եւ ես սա եկել։
մեջ ենք լինի դեր լրությունը, էլ 20 տարեկանցից, որ ասի ծափերը գնաց, իմը ժողովրդը ծափարում, էլ ես չեմ երգի, չեն տողում, որ շարունակեմ երգը։ Այդպես ծնվեց այդ երգը և մինչև հիմա, ասեմ, որ այդ երգը ձայնագրվել է 1980 թվականին։ Մենք չենք լինի, էլ 20 տարեկան, մեր կյանքում երջանկություն, որ խշվում էր առանց արի, տանհատում մգած սիրով արի, որ լսված էր իմ մոգի, ու ես հիշում եմ մեր մանկության անհատում գանձը, բարության համբուր սանգին, որ երբեք չի կրկնվի անցած գարոց երազերից, անցած սակայ իմ նեկնդվի։ Մենք լինի այն տարի անում, 35 տարի ծավալից ավելի, ամեն անգամ այդ երգում են, կարծես նոր առաջ անգամ են երգում։ Իրենց դիպուկ երգեր կան, այդ սիրված երգեր, որ ուրիշտեղ չգնում, մի անգամից մտնում ժողովրդի մաշկի տակա մտնում, ու գնում ուղի սրպին, ականջին չգնում, ուղի սրպին ագնում։ Եվ շատ երգեր են։ Էլ որ երգը այդպես կառանձնացնեք, որ իսկապես ունի պատմություն, այ հետաքրքիր պատմություն, կարծում եմ 50 տարին կամ ես առանց քեզ տարիներ երգերը, դա դուդուկի մի կատարում է, որ ես լսել եմ ժամանակին, հիշում եք, կային բանի ռենգենի պլյոնկաների վրա սկավառակ, ձայնային սկավառակ, բայց 78-ի վրա պտտվող, դնում էին հին, ես խոսում եմ 60-ական թվականների։ Ես այն ժամանակ դեռ ծնված չէի։ Դե ես ասում եմ, ես երբ որ ինձ ասում են քանի տարեկան ես, ասում եմ տարեկս մի արցնեք, ես դինոզավրը մոռացել եմ մեռնելու։ Բայց ինչ եմ ուզում ասեմ, դրա վրա ես լսեցի դուդուկի կատարում, որ Վրաստանից մի տղա Գուգոյ են ասում դուդուկ նվագում, լսեցի դա, մի անգամից ասի պետք է սա երգ դառնա։ Մի գիշերում բառերը բանարեցի, ես մտածել բառերը գրեցինք և ձայնագրեցինք և դարձավ հիթ մինչև հիմա։ Տարիներ անցան, մեր սերնու արցունքները ուշ դարձավ, երազներ բայց մեծագույն երգը, որ իմ խողովակով անցավ, այսպես ասած, իմ կյանքը երգը Համոսայանի բառերը, իսկ երաժշտությունը Նարեկ Դուրյանինն է, մեր մայստրոյի տղան Նարեկ Դուրյանը, ինքը տվեց ինձ այդ երգը, դաշնավորը նվագված, ես ընկնամորվա միանգամից, ասաց, ասի, սա պետք ես ձայնագրեմ։ Դուզեցիր, որ ես քեզ տիրություն անեմ, ու ես անտեր մնամ, ամեն ինչ տանեմ, տեղը ոչինչ չառնեմ ու քեզ ընկեր մնամ։ Դու իմ արեմ նարար, եվ ուզեցիր շնորհակալ լինեմ, ես անարեմ մնամ, բայց քո բախտի համար արևագալ լինեմ,
մի երկ, որ քեզ ակումա մտածել է տալիս ամեն ինչի մասին, կյանքի մասին, և ժողովրդի կողմից ամենասիրված երկերից մեկը։ Գիտեք ինչ, շատ են հարցում իմ երկերի մասին, ես ունեմ մոտավորապես 39 ձայնապնակ ձայնագրված, որ մեծ թիվ է Սփյուռքի պայմաններում։ Շատ մեծ թիվ է, և Սփյուռքի պայմաններում լինել նաև համահայկական ու համաժողովրդական։ Եվ չեմ ափսոսում երկրի մեջ մտնելու։ Գիտեք ինչ, երկը արվեստի մի տեսակն է, որը չեմ կարող ասել յուրին, բայց ամենաարագ ճանապարհն է հասնելու մարդու սրտին։ Պան Փամբուկչյան, ես առանց քեզ այդ երգը նոր երգ է, նոր կատարում է, և սիրո նաև գովքն է իր բոլոր շերտավորումներով ու դրսևորումներով, և գուցե այստեղ է, որ բացում է նաև ձեր անձնական կյանքի որոշ էջեր։ Ղափանցի մի բարեկամ ունեմ Գագիկ անունով, ես իրենից լսեցի այդ երգը, և դա համընկավ իմ կնոջ կորուստի հետ, Ռուզանին, որ կորցրեցի, և ուրիշից ընգրել։ Ես առանց քեզ կապրեմ առանց արևի, ես առանց քեզ մենակ մնամ երևի, ես առանց քեզ ինչպես ծաղիկն առանց ջրի։ Ձայնագրեցի յուրովի, և համընկավ, կարծես թե զգացմունքները ճակատագրի առումով, համընկավ այդ ժամանակաշրջանի ձայնագրեցին, և սիրվեց։ Իսկ ովքեր են լսում ձեզ, ով որ սերունդը ձեզ լսում, ես կարող եմ ասել, որ բոլոր սերունդների ներկայացուցիչները գիտեն ձեր երգերը։ Ինձ հրավիրեցին ստեղ համերգի, ուսանողության օր էր, երգիչները սովորությունն են, չէ, համերգից առաջ վարագույրը նայում են լեցունը սրա, թե ոչ, և դա ոգևորություն է տալիս ինչ խոսք բոլորին։ Ես բացեցի ու փակեցի, ասեն, հա, արդ ինչա, ասում եմ, ես ինչա, ասում եմ, ինչա, 15 տարեկանից մինչև 20 տարեկան, 21 տարեկան, սա նստած են, իմ տահից 2 տարիք ավելի փոքրն է, ասում եմ, ջանների համար ես ինչ եմ երգելու, որ սրանք ինձ ծապտան, բայց է արդեն փաստի առաջ են կանգնած, պետք է այդ համերգը տեղի ունենան, խաչս հանեցի, աղոթքս հարեցի, դուրս եկա բեմ, և պետք է համերգը, ու բացվում է առավոտը, ու ես կանգնում այդ ջայլույթը, մեր ույս քաղաքի վրա, ասի հարուստ սրանք ու երեխեքն են, տապեց գլխից, ամեն ինչը, ամեն ինչը համերգնան, և այդ համերգին ծայր ես ինչ որ երգում էի, այդ երեխեքը հետս, այդ երեխեքը հետս երգում էին, և գիտեք ինչ է, այդ երգերը երբ որ ձայնագրել եմ, սա դեռ ծնված չեն եղել, և ու հիմա իմ երգերն եմ երգում։ Ու բացվում է առավոտը, իմ լույս քաղաքի վրա, ու զարթնում է Երևանը, քորքնից գիշերվա։ Մարդիկ, իրենց ինչ շատ երկերի գնանակ, մարդիկ պատրաստում են, որ ցատկել, պարել, բայց իմ մոտ այն տարբերությունը այն է, որ մարդիկ մոռանում են պարել, և գալի համախմբում են բեմի այդ փոքր տարածքի վրա, և կանգնած կլանում են բառերը, ոչում են բառը, և ես կարծում եմ, որ դա ամենամեծ հարգանքն է երգչին, արվեստագետին, որ կարող է տալ ժողովուրդը, որի համար շատ ուրախ եմ։ Պան Փամբուկչյան, իսկ ամենամեծ գնահատականը, երբ այդ մեծ հախուռն ծափերը հնչեցին, և իհարկե եղավ ոգևորության առիթ, գլխապտույտը շատ երկար տևեց։ Գլխապտույտ մինչև մոշի չեմ գալիս, 89 թվական 2 համերգը դրված մարզադաշին Հրազդանում, և ասի, իսկ 2 համերգը չի դրել, ժամանակ 100,000 ռուբլի արդյունք, նստարանները երկար էին, կարող են էին նեղանել, տեղանել, ինչի 2 համերգ դրել, բան, ասին, դե 2 ենք մտածել, և տեսան, որ 2 համերգին էլ լեպլեց, և ասին, 2 էլ ավելացրել ենք, հետո ասին 2 էլ ենք դրել, դարձավ 6 համերգ, մինչև հիմա դեռ այդպես երևույթ չի եղել, ժողովրդի բաղավոցի կորում։ Ոգևորություն, այ։ Եվ այդ շունչը զգում ես կրծքիդ վրա, ստեղ ու շնչահեղձ ես լինում։
Ո՞ն է հաջողության բանաձևը։ Չպետք է խափես ժողովրդին։ Ստելու խափելու տեսակներ կան, չէ՞։ Երկել է դրանից մեկն։ Ես չեմ սիրում երկի մեջ ստել խափել։ Ինչ որ այստեղ է, մտածեմ, այս երկեմ ավելի շատ կսիրեմ։ Ասում եմ, տղա ջան, ինչի՞ էս էս երկը ձայնագրեց ինձ, Ալաթուրքա կամ բանով, հարցում եմ իրեն, ժողովրդի մաս այա լսում։ Խափել է տեղից ասկսում, սխալ է տեղից ասկսում։ Քավլիցի ես էլ սխալներ ունեմ, սխալ երկեր եմ ձայնագրել ժամանակին, միայն Աստված անսխալ։ Բայց երևի պետք է սովորել այդ սխալներից։ Գիտեք ինչ, հոր ջան, ինչ հաջողության գաղտնիքը, ու ես ասում եմ, կարդացեք, որ ասում են, ինչ կապ ունի կարդալի երկերը, ասում եմ, կարդացեք, որ հարստանա ոգիներդ, ստեղներդ հարստանա, և երբ որ դու հարուստ ես, գիտելիքներդ շատ են, ինֆորմացիան շատ են, որ արդեն կարող ես ճիշտ մտածել, կարող ես ճիշտ երկ ընտրել, կարող ես երկել այնպես, որ ինչպես որ դու ես երկում, ոչ թե ինչ որ նմանակել ուրիշ մեկին, դա է հաջողության գաղտնիքը, ուրիշ բան չկա, բայց մեկն էլ այդ կատակի նման էր ասեց, ասի կարդա, շատ կարդա, ինչքան ասի, չքան կարդամ, ասի ինչքան կարող ես, կարդա քնում ես, կարդա զարթնում ես, կարդա ամենը, ասեց լավրի պարոն արդ, ինչ կապ ունի կարդալը երկելու հետ, ասեցի ինչքան շատ կարդաս, այնքան երկելու ժամանակ չես ունենա։ Պարոն Փամբուկչյան, եւ բնականաբար մենք այսպես երկար կարող ենք խոսել, շատ հաճելի է լսել եւ կիսել ձեր կենսափորձը, բայց աշխարհի տարբեր անկյուններում եք երկել, բացառությամբ Արցախի, իհարկե Արցախում սպասում ենք անհամբերությամբ, եւ հայի ուժն եք տեսել, հայի ոգեղենությունը, հայի կարոտը։ Այո։ Ես ուզում եմ, որ մեր վերջաբանի խոսք հաղորդման շրջանակներում ձեր երգով գուցե կամ ձեր բնորոշմամբ նաեւ հայն ու հայրենիքին պատգամ լինի։ Պատգամը տալիս են հանճարները, մեծերը։ Ես դեռ չեմ ասել, ամբողջ աշխարհում երկել եմ, որից եմ միան գնում, եւ որտեղ որ պետք է որ երկեմ, չեմ երկել, դա Արցախում այ վերջին հարյուրամյակի մեջ մենք շատ քիչ հաղթանակներ ենք ունեցել։ Մեծագույն հաղթանակներից մեկը եղել է Սարդարաբադ հերոսամարտը, փոքր թվով հաղթեցինք այդ ամբողջ թրքական 60-70 հազար բանակին, եւ երկրորդը եղել է Աղցախյան, եւ սա մեր քրտինքով, մեր միասնությամբ, եւ Արցախ, Հայաստան նույն բան, նույն հասկացություն են ինձ համար։ Եթե այդ միասնությունը չլիներ, մենք չենք կարող այս հաղթանակներն ունենալ։ Արցախյան հաղթանակը մեզի ինձ տվեց միակատա ամրապնդեց մեր անկախությունը, ժողովուրդները սկսեցին մտածել միասին, և մենք սկսեցինք համախմբվել, իրար մոտ լինել, 10 օկեանոս ավտոմատավորներով մի 1000 ուղի ադրբեջանցիներին հետ պայքարել ու պահել այդ դիրքային։ Սա ժողովրդական համերաշխությունից բացի ինչ կարող ես բնորոշել։ Պահենք այդ մեր հաղթանակը, և մի կողմ դնենք ամեն ինչ, և մտածենք նույն ձևի։ Պարոն Փամբուկչյան, ինչ սպասումներով եք լինելու Արցախում։ Ես երկեր եմ երկել Արցախյան հետ հերոսամարտերի մասին, ես ուզում եմ այդ երկերը երկեմ հենց Արցախում, Արցախի ժողովրդի առաջ։ Այստեղ շատ եմ երկել, ուզում եմ այդ երկել ու տեսնեմ, թե ինչ ա կատարվել այդտեղ։ Գիտեք ինչ եմ երկել, Ներսիկ Իսպերյանն այն ձվել ես երկել, լրանան գին խորներում են ֆիդայիներ հավիճան, ազատ քնել շատ են սիրում զավակները բնության, եկեք գնանք հայաշիկներ հաստինգ այն տեղզի վրան, ազգի պաշպան ֆիդայիներ մեզի համար հոմտան։ Ես երկ ես երկել եմ ամեն տեղ, ես ուրսս ժողովուրդը ոտքի ականգնում, ուզում եմ ես երկել, և «Ախ ֆիդայի ժան, ֆիդայի ձերուքուն մերին, դուք եք ֆրգիշտ հայոց ազգի ձերիսով կաբրին»։ Ես երկել եմ, ուզում երկեմ Արցախում, և սպասում եմ այդ օրվան։ Եվ կարծում եմ հետ սել հրաշալի վերջաբան է, որովհետև սահմանապահ մեր զինվորներին ձեր երգով ողջունեցինք, երգը հասավ Արցախ, բնում է մենք սպասենք իրական հանդիպմանը։ Շնորհակալություն Արցախի հերոսացությանը, որ ինձ առիթ է տվեց շփվելու Արցախի ժողովրդի հետ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։